Երբ գումար խնայելը վերածվում է ծայրահեղ պաթոլոգիայի, ինչպես չվերածվել անուղղելի ժլատի։ Տնտեսումը շատ կանանց դժբախտացնում է, չէ՞ որ հաճախ ուզում եք ինչ-որ փոփոխություններ անել, նոր հագուստ գնել կամ տունը վերանորոգել, թարմացնել կահույքը, գեղեցկության սրահ այցելել։ Ամեն ինչ օրեցօր ավելի ու ավելի է հոգնեցնում և հասցնում վերջակետի։ Այս չորս սխալները երբեմն հասցնում են աղքատության կամ ձեզ վերածում աղքատի մտածելակերպ ունեցող մարդու։ Եվ այսպես մենթալիտետ, մտածելակերպ։ Դպրոցական տարիներին հաճախ էինք խաղում ընկերուհուս տանը, թռչկոտում նրանց բազմոցին, մեզ ուրախացնում էին բազմոցից լսվող ձայները, ճռճռոցը։ Տարիներ անց այդ նույն բազմոցն իր տեղում է։ Օրեր առաջ ընկերուհուս տանն էի ու մտովի հաշվարկեցի, թե որքան գումար է անհրաժեշտ բազմոցը և ինտերիերի մյուս ժամկետանծիրերը փոխարինելու համար։ Այնքան էի ուզում, որ ամենուր մաքրություն լինի։ Ու մտքովս մի բան անցավ, գրում է հեղինակը. «Աղքատության կողքին միշտ կեղտ կա. Կեղտը մենթալիտետ է. Եթե կեղտն ու աղքատությունը հարևաններ են, աղքատությունն էլ յուրօրինակ մտածելակերպ է»։ Քաղքենիություն. Երբեք չեմ մոռանա ուսուցչիս խոսքերը. Քաղքենիությունը հին կիսակոտրված ափսեից ուտելը, մինչդեռ նոր սպասքեղենը պահել եք դարակի մեջ։ Սա շատերի մոտ է համարվում նորմալ։ Գումար ենք ետ գցում սև օրվա համար, իսկ սպասքեղենը սպիտակ։ Այդպես էլ կյանքը վերածվում է սև օրերի շարանի։ Սպասելով ապագային, մոռանում ենք ներկայի մասին։ Եվ այդ ժամանակ հասկացա, մեր մտածելակերպն ուղղակիորեն անդրադառնում է մեր ապրուստի ու առօրյա կյանքի հաջողությունների բարգավաճման վրա։ Մոխրոտիկի բարդույթ։ Ես մի կնոջ եմ ճանաչում, ով ամբողջ կյանքում գումար է խնայել, որ ամառանոց գնի։ Նրա երկու դուստրերը կիսաքաղծած էին մնում, կրում էին ցնցոտիներ, որոնցով ամաչում էին բակում խաղալ։ Եթե հագուստի թևերը կարճանում էին, դրանք ուղղակի կտրում էին ու բլուզին երկրորդ կյանք հաղորդում։ Երբ մայրն ի վերջո որոշ տարիներ անց գնեց ամառանոցը, երկու աղջիկներն էլ կտրականապես հրաժարվեցին այնտեղ ոտք դնել, առավելևս ինչ-որ աշխատանքներ կատարել։ Նրանք նեղացած էին մորից, որ իրենց չի սովորեցրել կին լինել։ Երկուսն էլ սովոր էին աղքատության այն աստիճանի, որ նույնիսկ նորմալ գումար վաստակելով չէին կարողանում իրենք իրենց հաճույքի համար ծախսել այն։ Ծրագրավորում. Այն երեխաները, ովքեր մեծանում են հին վերանորոգումով, կեղտոտ պատերով և կոտրված կահույքով տան մեջ, անգիտակցաբար սովորում են լինել աղքատ ու անհաջողակ։ Կա ավարկած, որ աղքատությունը մոտիվացնում է, խթանում է ավելի շատ գումար վաստակել, սակայն նման դեպքերը եզակի են։